Всё, այսպես կա այն։ Դուք ուժեղ եք, դուք բոլորդ կարող եք հասնել ձեր հարցի լուծմանը։ Իմ 59 գա, որ ես նորմալ օգտվեմ։ Բոլոր պատկան մարմիններին խնդրում եւ հորդորում եմ, մի տարեք բռնության։ Հաջողվեց այսօր ինչ-որ մի բան անել, թե չհաջողվեց։ Դեռ չգիտենք։ Հələ դեռ չգիտենք, ցավը տանենք։ Ժողովուրդը ունի բողոքի ձայն, որը բարձրացնելու սահմանադրությունով լիարժեք իրավունք ունի, լիարժեք։ Էսի անելու բան չէ էլի, ասենք։ Չգիտեմ, էս ինչ են անում, էս ով են էս մարդիկ ընդհանրապես։ Էս երեխեքի համար ենք անում, որ էգուց մյուս օր հանգիստ կանեն, ելնեն էթան գան։ Ձայնդ իջացրու։ Ինչ ես Լավ, դուխով տղայա։ Հələ ինչ ես գռշտում այդ աղջկան։ Էս դիտը ուղարկեք ինձ, ուղարկեք կպարզեք։ Սական տվեք, ձեր ոստիկանը ինչա լրագրողի մասնագիտական գործունեությունը խոչընդոտում։ Դրա համար գոյություն ունի ծառայողական քննություն։ Ծառայողական քննության արդյունքները Ներկա իրադրությունը դուք թողած ծառայողական քննության հետևից եք գնում։ Այս պահին ես չեմ կարող։ Ծառայողը ինձ հարվածեց։ Ուսումնասիրվի համապատասխան։ Ոստիկանին ոչ վայել պահվածք է դրսևորել։ Ինչ արել իմ որդին, հա, իմ անչափահաս որդին ինչ արել։ Միասին նույն մարդկանց հետ, ում որ թվարկեցին համագյուղացին, նրանց հետ տարել են։ Դավիթին էլ այնց խփեցին գլխին, մարդ ենք մենք։ Հայաստանում ենք ապրում, կարող է բանա, չգիտեմ, Ադրբեջանի նման տենց ծեծելով ժողովրդի ձայնը պետք է մեր մեջ այտենց բան լինի, էլ ինչ ժողովուրդ։ Ձեր չտաս, ինձ ինչ կա։ Ինչ, ինչ, մեծ է իրար է։